Եվ վերջին հարցը Լևոն Քոչարյան։ Այս անցած շաբաթը, անցած երևի 20 օրերին քննարկումներում շատ էր շոշափվում քաղաքական բանտարկյալների թեման, քաղաքական հետապնդումների թեման ու քաղաքացիական պայմանագրի պատգամավորները հիմնականում ընդդիմանում էին, չէին հասկանում ինչի մասին է խոսքը, այսպես չկա նման բան Հայաստանում, ինչ քաղաքական հետապնդում, ինչ քաղաքական պատվեր։ Հենց նոր Նիկոլ Փաշինյանի ասած այն դասական օրինակներից է քաղաքական հետապնդման պատվեր իջացնելու դատարանների, քննչականների մնացածի վրա։ Եթե երկրի վարչապետը ասում է, այսինչը պետքա նստի, այսինչը պետքա ունեզրկվի, սա քաղաքական պատվեր է, սա նորմալ չի, ժողովուրդ, սա հակասում է եվրոպական ստանդարտներին, ժողովրդավարությանը, այն ամեն ինչին, ինչի համար դուք պայքարել ու եկել եք։ Խոսքը նրա մասին չի, գործընթացներ կարան լինեն, բայց սա այն ոնց էր ասում, այստեղ ժամանակին կար մարդ նստում էր, ասում էր, բա էլ պոզով պոչով է ելնում, բա էլ պոզով պոչով է այս պատվերը ելնում։ Ափաշկյարա օրը ցերեկով այս ամեն ինչը արվում է անընդհատ։ Մեկ էլ էս որ բողոք է հնչում դատարաններից, էլի, ես անկեղծ չեմ կարող հասկանամ, ինչից եք դուք դժգոհ, ինչ ուզում եք անում են։ Մի մարդ, որ SMS-ով ԲԴԽ կառույցի ղեկավարը հեռացնում, SMS-ով, ու բոլորը, երևի մի քանի դատավոր կա այս երկրում, որ ձեր ուզածը չեն անում։ Մի քանի դատավորի մասին է կարող է խոսքը, ովքեր այդ բանը ունեն, անկախությունը ունեն։ Ու լավ, ինչ է նշանակում, ժողովուրդը մեզնից ուզում է այս։ Ես հավատում եմ, բայց նաև դա ինչի է տենց, որովհետև տարիներով այն եղած վատի վրա այնքան մեծ դոզա սուտ եք ավելացրել, բայց ձեզնից էլ պահանջում են։ Իսկ մեզնից գիտեք ինչ են պահանջում։ Մեզնից, ընդհանուր ընդդիմությանը, որ նայեք 500 հազարից ավել ձայն ա տվել։ Մեզ էլ ասում են Արցախը կործանած, հազարավոր զոհեր բերած, այդ պիղծ դավաճանը ինչի է մինչև հիմա կարում լինի այս բան։ Մեզնից էլ էդ են պահանջում, բայց ժողովրդավարությունը հենց էդ է, դատական համակարգի անկախությունը հենց էդ է, երբ որ դատավորները հաշվետու են օրենքի առաջ, ավարտեք և չափավորեք ձեր ոչ թե մի մարդու։ Ներողություն, պարոն Ալեքսանյան, ձեզ նախազգուշացում եմ հայտարարում պիղծ դավաճանը հերետա արտահայտության համար։ Համեցեք, պարոն Փաշինյան։ Լռություն։ Չգիտեի ոնց է աշխատում, համեցեք։ Մեկ։ Ես առաջարկում եմ, եկեք քաղաքական էմոցիան, ճաշակները, գնահատականները թողենք մի կողմ։ Դա վերջո ես ուզում եմ հասկանալ, տեսեք, ասում եք ժողովրդավարություն, օրինականություն, եւ էլ ինչ տերմիններ օգտագործեցիք, բոլոր տերմինները չկարողանալով մեջբերել եւ հիշատակել, հղում անելով այդ բոլոր տերմինների վրա։ Եկեք բոլոր էմոցիաները դնենք մի կողմ։ Դուք ինչ եք միլիոնատեր։ Դուք ինչի հաշվին եք միլիոնատեր։ Ձեր ընտանիքը ինչի հաշվին եք միլիոնատեր։ Գնում ես հյուսիս, ձերն ա, քաղաքի հյուսիս։ Գնում ես հարավ, ձերն ա։ Գնում ես արևմուտք, ձերն ա։ Գնում ես արևելք, ինչի հաշվին եք դուք միլիոնա։ Լավ, ամեն ինչ դնենք մի կողմ։ Դրա բացատրությունը դուք կարաք տաք։ Դուք 10 տարի եղել եք իշխանություն, ես էլ արդեն 8 տարուց ավել վարչապետ եմ։ Ես ինչի միլիոնատեր չեմ, դուք ինչի եք միլիոնատեր։ Բացատրեք ինչի եք միլիոնատեր։ Այդ ունեցվածքը որտե՞ղ է ձեզ, լավ, ամեն ինչ դնենք մի կողմ, դատարանն էլ, ամեն ինչը, դուք ոնց եք միլիոնատեր։ Ու դուք ուզում եք ասեք, որ դուք պետք է Հայաստանի Հանրապետությունում տենց շարունակեք մնաք միլիոնատեր, ամենայն բանով, Աստված բոլոր երեխեքին տա առողջություն, երկար կյանք, կրթություն, հաջողություն, բախտ, երջանկություն, հորով մորով մեծանան բոլորը։ Բայց դուք ուզում եք ասեք, որ ձեր միլիոնները պիտի ժառանգեք ձեր երեխաներին, ձեր երեխաներն էլ իրենց երեխաներին։ Ես ձեզ կներեք ուղիղ ասում եմ, որ չի լինելու այդ բանը։ Չի լինելու այդ բանը։ Հիմա ոնց ուզում եք, ոնց ուզում եք մեկնաբանեք։ Եվ դա ինձ համար քաղաքական խնդիր է, ոչ թե անձնապես, հասկանում եք, անձնապեսի մեջ չի։ Իմ խնդիրը այն չի, որ ինչ որ մեկը միլիոնատեր է։ Իմ խնդիրը այն է, որ ինչ որ մեկը միլիոնատեր է մեր ժողովրդի հաշվին։ Իմ խնդիրը մենակ էդ է։ Եվ դուք տարբերակ չունեք, հասկանում եք, սա անձնական, անձնավորված հարց չի։ Դուք պետք է հատիկ-հատիկ ամեն ինչը պետքա վերադարձվի Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այո, դա իմ քաղաքական առաքելությունն է, պահանջն է եւ պարտավորությունն է, որ ես ստանձնել եմ ժողովրդի առաջ։ Էլի եմ ասում, անձնավորված չի։ Ոչ մի պիտակ, ոչ մի բան, մագդիր չեմ օգտագործում։ Բայց տարբերակ չկա։ Արձագանք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։